Orçun իմ հրաշքետ է որտեն, ուզում եմ ձեզ այսօր ցույց տամ Դավիդիս այն նվերները, որոնք նա ստացել է մեկ ամսվա ընթացքում և ուզում եմ նաև ցույց տալ այն իրերը, որոնք պատկանում են հենց անձամբ իրեն, ինչը որ ես եմ գնել կամ նվերը ստացել Դավիդես, քանի որ բավականին շատ են այս անգամվա նվերները Դավիդի, դրա համար մենք այս վլոգը կնվիրենք միայն Դավիդի նվերներին, մոտ 10 րոպեանոց վլոգ կստացվի կարծում եմ, դե ինչ բարի դիտում եմ բոլորիդ մաղթում։ Այսպիսի շորտ է ստացել և բլուզ, թարցուս տվեց շորտի և բլուզ, մեկ ինչ որ ես այսպիսին է շորտը, իսկ բլուզի վրա տեսեք թե ինչ է գրված, my mom is amazing, թարգմանությամբ նշանակում է իմ մայրիկը հրաշալի է, հրաշք ինչ-որ տենց միտք է էլի, նենց եմ ավոն է ձեք պոկերասնում, շատ սիրուն է ձեք, այսպիսի կապի շոնով մարդեմ ծուսի տանցս, ընտրեմ տեսեք ինդի լավնա, կպանները տեսնենք գործող են, որ թաշկինակ պահենք ուղարկեն, սոսոյլ հա գործող գրպաններ են, սոսոյլ կպահենք, ուղակի իմ տղեն ինքնական հրաժարվել է սոսոյից և այսպիսի սպարծիվկի շալվար, նենք ինչ ավեսն է, սա է նաև նվեր ստացել, հիշում եք մի ժամանակ ինչ մոդա էին այսպիսի թևերով բլուզները, ես էլ եմ ունեցել, ախպերս էլ եմ ունեցել, հստակ հիշում եմ, շալվար են էինք ինչ ավս, տակը ծալվող, այսպիս, որ մոր քուրայք էլ էր ինքնենը վիրել Դավիդիս, այսպիսի գեղեցիկ, շատ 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 եմ հավանել, ու հնարավորա, որ հարսանիքին ինքն էլ սահակնի, այսպիսի գեղեցիկ շորտիկ դասական սվոճի, այսենց բլուզ, նեղքինձի ուրախ բլուզը, ուսենց կենթանիները առանձին կարված են բլուզի վրա, կենթանիները իրար բանան են փոխանցում, ուսենց ձերքը գալիսը լծվումա գրպանը, շատ հետաքրքիր, այս մեկը գործած է, իսկ սրանք առանձին կարված են բլուզի վրա, և սրա հետ այսպիսի շորտիկ, հիմա ցույց տամ, այսպիսի շորտիկ հետը, այսպիսի ձեռքերը կարմիր ծալվածքները, նայեք մի փոքր մեջ շատ ուրախ եմ, որ մեզ է, դեռ այս տարվա շատ բաներ ուներ, սա կմնա մյուս տարի կհագնենք, ջան, ի՞նչ օրևս, Դավիդի նվերները վերջ չունեն, չունեն վերջ, այսպիսի շորիկները նվեր ստացել, մուրքուրն եմ ես նվիրել է Ռիտա, նրան չեք ճանաչի դուք, այսպիսի բլուզ, ինքը ճավելի մեծ, շատ լավան մեծ, իր հետ այսպիսի պայուսակ և շալվար, շատ լավն է, շատ եմ հավանել, սիրոն կհակնենք մյուս չէ, են մյուս տարի երերի թե, կամ չեմ կար ասել իրադարդ, ուսենց պայուս էտ, ասեք որ հավեսը, բայց սա դեռ ամենը չէ, Դավիդի նվերներ դեռ ևս շարունակվում են, այսպիսի սարոչկա, նայք ինչքան լավն է, գույները նայք ինչ սիրունը, ու այսեն շալվարիկ, սպիտակ, ջինսից հայի դեպնենք, շատ շատ եմ հավանել, իրակ դուրը շատ այկ են, համ սարոչկան, համ շալվարիկը, կահակնի աշնանը ու արդեն գարնա ու գրպանի ձևերը նայք էլը, ինչքան հավանել, Ալյանն է ուղարկել, այսինքն չի ուղարկել, բերել է Մոսկվայից իր հետ Դավիդիս, իդեպ Ռուսաստանից էր մյուս շորն էլ պայուսակով, Սայա, նայք, սա դեռ ևս չենք հագել, Սայա, մուկ գույներ Դավիդին շատ շատ ասազում, և իմ ամենասիրելի շորտիկով կամբինիզոններից, ես մտածում այս երեկը իրար հետ են, բայց չգիտեմ ճիշտ եմ, թե չէ, ես հագել ենք մի երկու անգամ դաժե,
Fox and Bunny brand-ն է, մեր մոտ Fox տեսել եմ, բայց Fox and Bunny չեմ տեսել։ Ուն շորտիկ։ Նայեք ինչ լավն է գույնը։ Իմ ամենասիրած գույներից է դա։ Եվ այս պուպուշությունն է Լիանը նվիրել Դավիդիս։ Գիտեք ոնց է սազում, արդեն մի քանի անգամ հագել ենք, շատ եմ սիրել, այսպես բերանիկը բացվում է։ Մի խոսք նեմ ձեզ ուզում ցույց տամ, տեսեք սա, որը որ կհագնի արդեն ամռանը, 20 համարակ, քուրիկս է նվիրել իդեպ Դավիդիս, նայեք ինչ լավն է, այսքան է, քենքան մեծ է թվում, այսքան է կամերայով, և սա, սկեսուրը սա նվիրել, 21-22 համարը, սա էլ մյուս տարի կհագնի, երկու ամռան համար մենք արդեն կրոքսեր ունենք։ Ասեք, որ լավն է, կոմենտներում կգրեք հավանեցիք, թե չէ։ Եվ այստեղից նայեք, էլ ինչ վլոգ Դավիդի վերաբերյալ առանց Անուլի մասնակցության։ Այսինց հավեցիք ձեզ։ Եվ… Եվ, սնայք։ Նայք մի հոտ լիվ այս բլուսկը։ Իդեպ սա հենց ամերիկայից սա ուղարկել Անուլը, իրա քուրիկի հետ։ Շինչը, հա, յարլիկը թերի միջա մնացել, ուղարկեն հանի։ Ահա այսպեսի լիվ այս բլուս։ Շալվարը այկ մի հատ։ Ես որոշել եմ այս բլուզներով, բերվ որ այս շորը արդեն Դավիդիս վրա եվ գլինի, լավ մեծ են ու շատ ուրախ եմ, որ մեծ են, որտև փոքր ենքան բաներ ունի, չի հասցնում հագնի։ Անպայման family style ենք անելու, երեքս էլ լիվայս հագնվելու ենք, չի գիտեմ ինչ-որ հետաքրքիր առիթի և վերջում, այդ ստեղն ենք, խնդրում ենք, նյատ դուք ես բոտ հասներին ենք, չեմպյոնս, ոնց չխելագարվի մարդասեք, մեկ ինչքան սիրունը, ոնց չասես ապրես Անուլ, ոնց չասես ասեք, սա 22 չապն է, ոնց հասկացեն եք, ես հատված մագրվում, պրոստը խելագարվելու է սրանք։ Անչափ շնորհակալ եմ բոլորի նվերների համար, կոմենտներում չմոռանաք նշել, թե որը հավանեք։ Ուզում եմ ձեզ նաև ցույց տալ այս Դավիդիս կանաչ շալվարը և այս oversize դինոզավրիկներով բլուզը, սվիտեր բլուզ, շատ եմ սիրում, ֆնդում անժետով է շալվարը, իրան շատ-շատ է սազում, հնարավոր է, որ վլոգներում տեսած լինեք, որովհետև կոմպլեկտ եմ հավաքում, ոնց որ հագուստների ու մի վլոգում տեղադրեմ, դրա համար հնարավոր է, որ ինչ-որ վիդեոյում տեսած լինեք ինչ-որ բան Դավիդի հագին, դրա համար ասեցի զգուշացնեմ, մի խոսքով, ահա այսպիսի սիրունություն Դավիդիս համար։ Դավիդես նաև այսպիսի կարմիր այդ կուրտկա է նվեր ստացել, Մարիամը և Կորունն էին նվիրել, ընկերուհիս էր նվիրել, շատ լավն է, ասենց կարմիր ու սեռի մեջ երիները, ասենց բացվում է ու մեջը սեռի է, շատ եմ հավանել, հիմա մի փոքր մեծավրան, բայց հագցնում եմ, շատ է սեզոնին համապատասխան, ասենց սեռի է մեջը, հնարավոր է, որ սա էլ տեսած լինեք ինչ-որ վիդեոյում, այսինքն հնարավոր է չեն, սև գլխարկ ու շարֆիկի ժամանակ ես կարմիր կուրտկան է հագել Դավիդես, մի խոսքով շատ եմ հավանել, իրեն շատ ասազում գույնը, կապիշոնը դուրս չի գալիս, կպած է,
առանց ցեպիկի է։ Ուզում եմ ձեզ նաև Դավիդիս կամբինիզոնը ցույց տամ։ Նայեք, այսպիսի մուգ կապույտ կամբինիզոնը, ցույց գաղտնի ցեպերով աշը շորիկներ կուրտկեք, շատ եմ սիրում ես, շատ սիրում եմ նայվում, ցեպ հասկացողությունը իմ համար մի քիչ կոպիտ երևույթ է, սենց ձեռնոցներ ունի հետը, որը որ սենց թելով անցնում է, մյուս թևից դուրս է գալիս, որ չկորցնի ավելի ճիշտ երեխան, այստեղ սենց ոտքերն է կպնում, այդ սենց կնոպ կեքով կպնում է, բայց քանի որ Դավիդը արդեն քայլում է, դրա համար մենք վերցրել ենք նաև նուսրանք կհանենք ու կհակնի Դավիդը սապոգներ, հետևի հատվածը սենց գլատկի վիճակում է, մի վարկյան, այս սենց վիճակում է և սենց բնական մորթուց կապիշոն ունի, որ էլի դուրս է գալիս և կարողանում ես առանց կապիշոն օգտարձել իրեն։ Ուրեմն ինչ փաստի մասին եմ ուզում ձեզ ասեմ, նայեք, այստեղ ցեպերը որ իջնում է, հեսա այս կապիշոնից հետն է, նայեք, այս հատվածում առանձին դրված են այս սենց այդ կնոպ կեքա դրված, որպեսի ինչ անցյալ տարի Դավիդի կամբինիզոնը վիդյոներով տեսած կլինեք, բայց առանձնահատուկ չեմ նկարել, Դավիդի կամբինիզոնը միշտ ցեպը ինչքան քաշում էր, վզի հատվածը միշտ բաց էր մնում, իսկ այս տարբերակի դեպքում իրականում շատ ճիշտ լուծում են տվել, այս տարբերակի դեպքում նայեք ոնց է վիզը փակվում, սենց գալիս է իրար վրա, ու այս սենց ամրանում է, այս բանը չթողնում, ի ձեռքով շատ դժվար է, խնդրեմ, հիմա ես չեմ կար, մի խոսքով, սենց գալիս է իրար վրա ու ամրանում է, բացի այս պահը, պատկերացրեցեք ինչ լավ, ու սենց երկու բնոպկաներով կարաս հարմացնես ներքև կամ վերև, այս պահը շատ հարմար է, սա կամբինիզոնը Դավիդիս, հիմա ցույց տամ սապոգները ձեզ ու գլխարկ շարֆը, բացի այն, որը որ ես գործել եմ, նաև ունենք գնաց, սրանից առաջ վիդյոյի մեջ դուք տեսած կլինեք, բայց մի հատ էլ ուզում եմ ձեզ առանձին ցույց տամ, խնդրեմ, սրանք Դավիդիս ու գերն են, մի վարկյան ձեզ մի հատով ցույց տամ, որ ինձ հարմար լինի, սենց ու գեր եմ վերցրել, շատ տակ, շատ հարմար, թեթև, եթե կարելի այդպես ասել, նայեք մեջի հատվածը ինչքան տակ, բացի են, որ ուգերը հեշտ են հագնում, նաև այս հատվածում սենց լիպուշկա ունի, որով կարողանում ես արձակել ավելի հարմար հագնելու համար, եթե երեխաներին վերցնում եք սապոգներ, նայեք, որ այսպիսի մորթիով լինի, սրանք ամենա տակն են, ինձ ստենց են խորձ տվել, և դե բնականաբար դու էլ ես գիտակցում այսպիսի ուգեր, ասեք, որ հավեսա, կոմենտներում անպայման կգրեք հավանեցիք, թե ոչ, խնդրեմ, այսպիսի մի քանի շերտ պատատվող շարֆիկ, սևա, սիրում եմ, որ սև գույների մեջ է լինում մանկական բաները, իհարկե նայած ինչը, բայց սենց բաները սիրում եմ, այս սենց սևը ու շատ հարմար է, ես Դավիդին որ գործել եմ, որ մի անգամից դնեմ, էլի փակ եմ գործել, այսինքն փաթաթովիչ, էլի գլխով անցնում, բայց սենց մի տակ, որ գլուխը մտնի ու վերջ, տենց մնա, ոչ փաթաթվի, ոչ իրան տանջես են, որ ոչ էլ կապովիները միանշանակ չի կարելի երեխեքի համար, վտանգ կա, որ կարող է իրենց ցավացնել, խեղտեն, քաշեն, բացի հետ էլ անընդհատ քանդվում է, գիտեք, դրա համար սենց հարմար լուծում եմ ես տվել այդ հարցին, և այս պոզիկներով Դավիդի, որ դնում է դառնում է լրի Միկի, Դավիդը գլխարկը շատ եմ հավանել, ու իրան շատ-շատ սազում է գլխարկներ, ասեմ, դուք էլ գրեք կոմենտներում հավանեցիք, թե չես ընդհավես պումպուլիկներով։
ավարտին ենք հասցրել։ Մնացել է շարֆիկ, այսքան արդեն գործել եմ, երևի մի 3-ից չափել կլինի։ Կլոր փակ շարֆիկ եմ գործելու, ոչ թե մի քանի շրջան պտտվի վզին, այլ ինձ մի հատ դնես գլխով ու վերջ։ Տենց շատ եմ սիրում, երեխեքի համար շատ հարմար է, դա։ Մի խոսքով, ինչ եմ ես կլոր շուղով գործում, քանի որ Դավիթը կորցրել է մեր կարի մեքենայի մամայից տան կարի մեքենայի բանալին, որտեղ գտնվում են բոլոր շուղերը ու ես չեմ կարողանում ուղիղ շուղ հիմա գտնել, որ գործել, ես էլ չեմ, չի հարմարվում, որ այդ կողմով անցնեմ, գոնե գնեմ շուղ, դրա համար էլի ոչինչ, գործվում է։ Այսքանը, հեսա շուտով կավարտեմ, գլխարկի հետ միասին նագլեյկաները կկպցնենք իրար հետ։ Այստեղից գալիս է ևս մեկ գլխարկ, ես այստեղ մի հատ մեխ եմ ամրացրել, որպեսզի մեր ամեն ինչ կարողանամ նկարել, բայց չեմ կարողանում։ Սա Վայկիկի է, Էլսի։ Այս գլխարկը, եթե ցանկանա, կարող է նայել դրա մարմը, Future-ը վրան գրված Կոսմոնավտիկի գլխարկա, ոսենց ականջները փակովի, հետևից էլ փոքրանում եւ մեծանում է, սա ավելի աշնանային տարբերակ է։ Սկեսուրս է նվիրել Դավիդին, իսկ այն ամեն ինչ սրանից առաջ ցույց տվեցի, կամբինիզոն, սապոգները եւ գլխարկ շարֆիկը մամաս էր նվիրել, այսինքն Զառա տատիկն է նվիրել, իսկ սա Աննա տատիկ, արդեն այդպես ճանաչում եք իրենց։ Մի խոսքով, այսքանը Դավիթիս իրերի մասին։ Կարող եմ ձեզ միանգամից այստեղից ասել բականեր։